վերջին մեկ շաբաթվա ընթացքում մենք իսկապես ինչ-որ դրական տեղաշարժ ունենք դիմակների կրման ռեժիմի պահպանման առումով, բայց դա դեռ այն իրավիճակը չի, որը որ ցանկալի է եւ որը որ պետք է լինի։ Վերջին շաբաթվա ընթացքում իմ ներով բավականին շատ շրջայցեր են կատարվել, նախազգուշական բավական մեծ աշխատանք է արվել եւ մեր քաղաքականությունն է, որ նախ քաղաքացիներին, տնտեսվարողներին նախազգուշացնել, նրանց այս ռեժիմի մասին նորմալ տեղեկացնել եւ այնուհետեւ արդեն եթե կլինեն այսպես չարամիտ խախտողներ, նոր ինչ որ վերահսկողական միջոցներ կիրառել։ Իհարկե ես ձեզ կխնդրեմ, որ այս հարցերը տակ այն գերատեսչության, ով որ պատասխանատուն է, բայց իմ մասով սա կարող եմ ասել, հանրային տրանսպորտում, այո, ճիշտ եք ասում, դեռ պահպանման այսպես շատ նվազ ցուցանիշներ ունենք, ինչը որ դժվարացնում է իրավիճակը։ Պիտի նշեմ, որ այս պահին մենք ունենք այն իրավիճակը, որ կարող ենք դիմակների համատարած կրելու պարագայում բավական լավ ազդեցություն ունենանք։ Իրավիճակը դեռ կառավարելի է, դեռ թվերը ահագնացող չեն, բայց տեմպը անընդհատ աճի պահպանվում է։ Ոստի երբ որ վարակը դուրս է գալիս կառավարման շրջանակներից, շատ ավելի բարդ միջոցառումներ են պետք դրա վրա ազդելու, դրա կորը նվազեցնելու առումով։ Իհարկե պատվաստումները եւս մի գործիք են հանդիսանում, որ պետք է օգնեն մեզ հաղթահարելու, բայց պատվաստումները ավելի երկարաժամկետ, այսպիսի պահանջ կա, պիտի առաջին դեղաչափը ստանալ, երկրորդ դեղաչափը ստանալ, դրանից հետո որոշ ժամանակ հետո նոր իմունիտետը ձևավորվում է։ Ուստի պիտի հորդորեմ, խնդրեմ, որ իսկապես զգոն լինենք, պահենք այս պարզ պրիմիտիվ կանոնը, որը որ կարող է մեր հարազատի կամ կողքը կանգնած անձի համար կյանքի մահու խնդիր լինել։ Գինավանդյան, հոկտեմբերի 1-ից ասացիք նա ստացումներ են լինելու, ուղական հաստատություններում, ոչ որ դեզ պետք է անձեք կամ պատվաստվեն, բավարար չապով պատվաստանից մենք ունենք, թե ոչ, որովհետև տեղեկատվություն կար, որ մասնավորապես ստիկվեն վերշացել է պոլիկլինիկաներում եւ մարդիկ հաստի առաջ են կանգնել, չեն կարողանում օրինակ երկրորդ դեղաչափ Այո, իհարկե մենք բավարար պատվաստանյութերի պաշարներ ունենք։ Ես անպայման, իհարկե կնշեմ, ուրեմն Սպուտնիկ V-ի հետ կապված ես տվել եմ պարզաբանում, բայց նորից կրկնեմ մեր քաղաքացիների համար, որ այո, արտագնական պրոցեսների որոշակի հապաղում կա, ինչը նաև մատակարման ժամկետներն է մի փոքր հապաղեցնում, բայց հույս ունենք մյուս շաբաթ արդեն կստանանք երկրորդ դեղաչափը, եւ նորից պիտի շեշտեմ, որ ցուցումը առաջին եւ երկրորդ դեղաչափերի միջև պետք է լինի առնվազն 21 կամ 28 օր, նայած որ պատվաստանյութն է, եւ դրանից հետո կատարված դեղաչափերը որևէ արդյունավետության նվազման խնդիր չեն առաջացնում։ Ուստի որևէ խնդիր չկա, պետք է սպասել, երկրորդ դեղաչափը կստանանք եւ մեր քաղաքացիները հանգիստ տերվով կստանան նաեւ դա։ Բայց պիտի նշեմ, որ AstraZeneca եւ չինական պատվաստանյութերը առկա են, բոլոր պոլիկլինիկաներն ու ամբուլատորիաները համալրված են եւ մեր քաղաքացիները հանգիստ կերպով կարող են դիմել։ Ինչ վերաբերում է առաջիկայում սպասվող սահմանափակումներին, նշեմ, որ շեշտադրվում է իհարկե ուսուցչական անձնակազմի եւ բուհերում պրոֆեսորադասախոսական անձնակազմի, բայց սա վերաբերում է բոլոր տնտեսվարող կազմակերպությունների եւ մենք ամեն ինչ պիտի անենք, որ այդ մեծ հոսքը, որ սպասվում է պատվաստողների, արդյունավետ հանգիստ կերպով կազմակերպենք։ Ես նշեցի, որ 3 օրական արդեն 7000 անցել ենք պատվաստման ցուցանիշի, ինչը ցույց է տալիս, որ այո, քաղաքացիները շատ ավելի հակված են գնալ պատվաստվել։